Secondo la scioltezza, sono una persona che ho costretto a essere in processo di massimo, con un impegno all'unico. Sono una persona massima in parte, cosa?
Քանի չոր դուք պետք է լուսաբանեք այս օրագրին։ Տեսեք, իսկ արդյոք փոխկապակցված անձանց չվերաբերում ապրելին ծախսում ընդհանուր առմամբ լայն իմաստով վերաբերում։ Դրա համար առաջին ոչ դուք ճիշտ չեք հասկացել, ինչի, որովհետև խոսքը ոչ թե փոխկապակցված անձանց մասին է խոսքը, այլ իրավասում մարմինը կարծում է, գործում է որ կանխարգացող հարավություն, չգիտենք, ինչ որ հենց արգելի կատախած ինչ-որ կանխարգացող համատացում, որ դա Սերժ Արսենի Սարգսյանի գույքն է, ոչ թե փոխկապակցված անձի, ոչ, դա վերագրվել է ըստ կատախարության Սերժ Արսենի Սարգսյանի։ Իսկ կնոջ գումարը արդյոք ամուսնու չի առնչվում։ Այդպես տեսեք, օրենքի իմաստով հավաքված ամուսինների ընթացքում, ամուսնության ընթացքում ձեր բերված գույքը համարվում է համատեղում։ Բայց ծախսերը երբեք չեն կարող համարվել, ու ծախսերի համար չեն կարող պատասխաններ հայցվել, սպասվել ամուսինները, չկա տենց օրենսդրություն, չկա տենց իրավական նորմեր, չկա տենց, այո, չկա տենց բանականություն, այո, ծախսերի մասին։ Բայց եկամուտը, որ 50 քանի միլիոն դրամ, տեսեք, ինչ ենք անում։ Դուք նորից մտաք փուչ, դատարկ, սին, ես կարող եմ այդ ոմանիշները շահունակել թվերի մեջ։ Ես ասեցի ես պրոցեսը հիմքից անօրինական է, չեմ ուզում շատ ավելի կարծես։ Ես Պարոն Մատիյան Ստեփանակերտում գտնվող Ստեփանակերտի մասին եմ խոսում, ուսումնասիրման փուլում դատախազությունը նաև ինչ էր անել։ Պետության կողմից հանրապետության երրորդ նախագահին տրված գույքը դիտարկել էր Ապուրինի այն տրամաբանության մեջ, որ այդ գույքի վաճառքի արդյունքում առաջացած գումարով, նույն գումարի չափով ձերբերված մեր բնակարանի, մեր բնակարանը դիտարկել էր անօրինակ։ Սա մեծ ուսմ աբսուրդի թատրոն։ Հիմա համարում է։ Չէ, որովհետև այդ փաստական տվյալները, այսպես ասած, պահպանված էին։ Պարոն Մարտինյան, հաշվում է։ Պահպանված էին։ Չէ, հիմա այդ գույքի մասով որևէ խնդիր չկա։ Ինչ ասում դատախազը։ Դատախազը ասում է 75 թվականից աշակերտների մեջ ինչ որ աշխատել է Սերժ Արտի Սարգսյանը եւ Ռիտ Ալեքսանդրի Սարգսյանը, իդեպ նշեմ, որ նաեւ Ռիտ Ալեքսանդրի Սարգսյանը երկար ժամանակ աշխատել է Արցախյան ամրոցի Ստեփանակերտ քաղաքում գիտության բոլորի եւ դատախազության եւ էլի բարձրացրել է 91 թվականին ըստ դատախազության, հա, այդ բոլոր աշխատած գումարները անցած փոշիացել, վերացել։ Ասում ենք, այդ կանխավարկածով ենք գործում։ Ես էլ ասում եմ, ուրիշ։ Խելագարության կանխավարկածով մենք չենք պատրաստվում որևէ բան հիմնավոր խելագարության կանխավարկածով։ Ողջամտության կանխավարկածով ամեն ինչ պարզ է, ամեն ինչ օրինական է ու ամեն ինչ շատ հստակ է։ Խոսքը գնում է, խոսքը գնում, մեկ բնակարան 38%, ես որ ասում եմ, 38%-ն է ըստ դատախազության այդ բնակարանի Ապուրինի։ Մի բանի մասին էլ շատ չենք խոսենք, էլի։ Ինչ կոմունալ ծախսեր։ Ինչ կոմունալ ծախսեր։ Հասկանում եք այս պրոցեսի դատարկությունը։ Նկատում եք ծախսերը։ Ներողություն, չէ, կոմունալ ծախսերի մասին է խոսում։ Ասում եմ, կոմունալ ծախսերից հանել են գումար ենք հանել։ Երբ որ այս պրոցեսը նորմալ ուսումնասիրվեր, ոչ թե պատվերով, տեսնեին, որ Հանրապետության երրորդ նախագահը 93 թվականից մինչև 2018 թվականը գնահատվել է կառավարության կառավարական համառանոցներով։ Այստեղ կոմունալ ծախսեր չկան։ Իմ հարց առաջացավ, Նիկոլ Փաշինյանը կոմունալ ծախսերը վճարում հիմա։ Իմ գործընկերը, հարգելիներս, ենթատեքստով հուշեցրել դատախազին, որ կան պաշտոնյաներ, որոնց որոշակի ծախսեր պետությունը վերցնում է իրաց վրա, չէ՞։ Կեցության, անվտանգության, չգիտեմ, ավտոտրանսպորտ եւ այլ ծախսեր։ Դրանք պետականով են, պետությունը վերցնում է իրաց։ Հիմա ես չհասկացա դատախազը ինչ կոմունալ ծախսերի մասին է խոսում։ Դա հաստատված փաստ է, արգելներս, 93-ից մինչև 18 թվականի ապրիլ։ Երրորդ նախագահը մշտապես ընտանիքով բնակվել է կառավարական համառանոցում։ Թե ինչ կոմունալ ծախսեր են հանել գումարել մասնապատկերի բաժանել։ Ինչ գիտեք, նորից եմ ասում, խնդրում եմ այդ տեխնիստերին։ Հասկացա, ես մի հարց ունեմ դառնալու։ Ռիտա Սարգսյանի այդ գումարը որտեղից հաշվի ծախում։ Դուք 1 միլիոն դրամ չէք վրդովված, ինքան վրդովված եք նաև ձեր հարցից, երբ որ
հանդիպեն այն մարդիկ, ովքեր շատ են շահագրգռված Գումարի ծագման աղբյուրը Ռիտա Սարգսյանի պարզելու, իրենք փոխանցեն Ռիտա Սարգսյանից։ Ինչպես։ Ես ասեցի ինչպես։ Մենք կարող ենք հիմա միայն ոնց ասեմ, մենք այդ պրոցեսը մենք կարող ենք կարող։ Բայց արդյոք ամուսին մեջ չի կարող պատասխանել։ Արագացնել, արագացնել, դանդաղացնել։ Գնահատեք ոնց ուզում եք։ Պարոն Մանգյան, արդյոք նախագահը չի կարող ասել որտեղից գնում չէ։ Ես ավարտեցի, ես ասացի, ինչքան Գումարի մասին է խոսքը։ 57-րդ։ Ինչ ժամանակահատվածի համար էր։ Դուք նորից եմ ասում, դուք տեղյակ չեք այս պրոցեսից։ Այդ 95 միլիոն դրամը այնքան իրական է, ինչքան նախագահի վճարած կոմունալ ծախսերը Նիկոլ Փաշինյանը։ Այդքան իրական է։ Իրական չի։ Որս եմ ասում, կրկնակի հաշվարկա սախսերը, իվ որ հաշվարկում են գումարը, տեսակ ոչ մի հարցի է պատախազը, սախսերի գումարների, թվերի մասով չպատասխանեց։ Ուք լսեցիք չէ, որ նրոտեր ներկայիք, լսեցիք չէ, որ որևէ հարցի պատասխան չտրվեց։ Իսկ պատասխանների մասով ես ասացի, մենք վերա կարանք այդ հանդիպումը մտածնենք կամ չվճարվի։ Ես ավարտեցի, ես ասացի։ Շնորհակալ եմ, լավ եղեք։